Omega Coding. Սա Լևոնն է, ով իր փոքրիկ բիզնեսի միջոցով փորձում է ապահովել իր ընտանիքը։ Սակայն նա չի պատկերացնում, որ մի քանի րոպեն էլ անց իր կյանքը կփոխվի արմատապես։ Իսկ Դավիթը, Լևոնի տղան, փորձելով լինել ավելի ինքնուրույն, դիմում է տարբեր աշխատանքներ։ Պետք չէ վհատվել, քանզի բոլորիս կյանքում է հանդիպում փորձություններ։ Omega Coding-ը ուսուցողական խաղ է, որի միջոցով հնարավոր է կարճ ժամանակահատվածում տիրապետել web ծրագրավորման հմտություններին։ Նա, օգտագործելով իր մասնագիտական հմտությունները, իրենց զարդերի խանութը վերածում է online բիզնեսի։ Լևոնը վաճառքի զարմանալի աճ է նկատում։ Դավիթը, լինելով Omega Coding-ի լավագույն 10 խաղացողների ցանկում, ստացավ աշխատանքի առաջարկ։ Նա Կարապետյան կրտսերն է։ Այսօր կփոխվի փոքրիկ Կարապետի կյանքը։